Ձեր կարծիքով ինչու Snoop Dogg-ի չկայացած համերգի համար տրամադրված 6 միլիոն դոլարը չի վերադարձվել պետական բյուջե։ Այ մարդ, ինչ պետական իր ջեբերն է, ինչ պետական բյուջե, ինչ բան, տես բան չկա։ Չգիտեմ, չեմ իմանում ես։ Չեմ կարող ասել։ Տեղյակ չեմ։ Ես չեմ հասկանում։ Ա, ես չեմ իմանում, քուրիկ ջան։ Տեղյակ չեմ։ Իրանց հարցրեք, ես ինչ իմանամ։ Ես գաղափար չեմ մտածում դրա մասին, ընդհանրապես կներեք, էլի։ Ինչու Snoop Dogg-ի համերգի չկայացած համերգի 6 միլիոն դոլարը չի վերադարձվում բյուջե։ Դե խաբեբաներ են իշխանությունները, ինչի մասն է խոսքը։ Մեռան տանելով, թալանելով երկիրը։ Չեմ կարող ասեմ, ջանիկս։ Ես չգիտեմ։ Ես էլ դրանով չեմ հետաքրքրվում։ Չհասկացան, կներեք։ Չգիտեմ, չեմ կարող։ Միգուցե Snoop Dogg-ը չի վերադարձնում։ Վերադարձրել են։ Անկեղծ ասած, չեմ կարող որևէ մեկի տեղը պատասխանեմ, բայց ճիշտ կլինի, որ վերադարձնեն այնտեղից, որտեղից որ վերցրել են։ Ամենաճիշտ տարբերակը ըստ ինձ դա է, թող վերադարձնեն ժողովրդին իրենց գումարը։ Չգիտեմ, ջանիկս, գաղափար չունեմ։ Համերգը չի կայացել, բայց գումարը այդպես էլ չեն վերադարձնում։ Ինչ պատճառով։ Ա, յուրացրել են, իհարկե յուրացրել են, ջանիկս։ Դա պետությունն է կազմակերպել այդ համերգը։ Պարզ չի։ Դատարկ տեղ ա եղել, լցրել են, ջանիկս։ Ուրիշ ոչինչ չեմ կարող ասել։ Ես չեմ կարող ասել, էդի երևի Նիկոլին կամ Աննային հարցնեք։ Ձեր կարծիքով ինչ պատճառով, ինչ է եղել այդ գումարը, ինչու չեն։ Դե երևի ինքը պիտի պատրաստվել էր, ծախսն արել էր գալու, չընդունեցիք, ասեց չեմ տալիս էր։ Չէ, տվել է, վերադարձվել է գումարը, բայց բյուջե չի վերադարձվել։ Ա, այդի արդեն չգիտեմ, են ինչ որ հիմնադրամների բաների գումարները տեղաշարժվում են անհայտ ուղղությամբ, երևի այդ ուղղությամբ է գնաց։ Ամերիկացի ռեպեր Snoop Dogg-ի համերգի կազմակերպման համար հատկացված 6 միլիոն դոլարը դեռ չի վերադարձվել պետական բյուջե։ Այս մասին հայտնել է Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը։ Դեռևս հունվարի 8-ին իր մամուլի ասուլիսում ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանն ասել էր, որ գրավոր դիմում է ներկայացրել Doping Space կազմակերպությանը Snoop Dogg-ի չկայացած համերգի ողջ գումարը պետական բյուջե վերադարձնելու պահանջով, սակայն այդ գումարը մինչ օրս չի վերադարձվել պետական բյուջե։ Օրագիր News-ի հարգելի հետևորդներ, ձեր կարծիքով ինչ պատճառով Snoop Dogg-ի համերգի 6 միլիոն դոլարը չի վերադարձվել պետական բյուջե։ Մեկնաբանություններում գրեք ձեր կարծիքը։